Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Ճիշտ է ասված։ Հայ ժողովուրդն այդպիսի հետաքրքիր հատկություն ունի։ Հավաքվում եւ սկսում է մի շատ կոնկրետ բանով զբաղվել։ Մեկ զբաղվում է կոշիկ կարելով, մեկ կոնյակ արտադրելով, մեկ շենք կառուցելով, այս վերջերս էլ սկսել է տաքսի քշել։ Ահա այսպես երևում է հավաքական ուժ կոչվածը բիզնեսում։ Ինչ որ մեկը բարեհաջող գործ է սկսել, ասենք արհեստական լճակ է սարքել ու մեջը ձուկ է պահում։ Սկզբում սկսվում են խոսակցությունները, բա գիտես, էս ինչը գործ է սկսել։ Հետո մի թեթև նախանձում են, ասում, որ ոչինչ էլ չի ստացվի, բայց ի վերջո ընդունում են, որ միտքը լավն էր, եւ իրենք էլ բարձրագույն իմաստով բացարձակապես նույն բիզնեսն են սկսում։ Այդպես հավաքական ուժ ասվածը կործանում է փոքր ու միջին բիզնեսը։ Բայց մեր ժողովուրդն իր երանդը չի կորցնում այլ հանգամանքներում եւս։ Ասենք նոր տարին նշելիս, հավաքական ուժը բրունցք դարձած մտնում է երկրի բոլոր խանութները, եղած չեղածը գնում եւ գնում տուն։ Ինչքան ուզում ես ծիծաղիր, խոզի բդի կամ որկնամոլության վրա, անհնար է կոտրել հայ ժողովրդի կամքը։ Եթե նա որոշեց, որ ամանորյա սեղանին պետք է թարմ վարունգ լինի, ուրեմն պարտադիր կլինի, նույնիսկ եթե վարունգի գինը 17,000 դրամ լինի։ Միայն հայրենասիրական ոգու համար արժեր ամանոր նշել։ Նախ բոլոր ուզող-չուզողները տեսնում են, թե իրականում ինչքան շատ են հայերը, ինչքան հավաքական ու միասնական, որովհետև ոչ մի խանութում ասեղ գցելու տեղ չկա։ Երկրորդ, հատկապես չուզողները տեսնում են, որ հայ ժողովուրդն այնքան առողջ է, որ կարող է 2 օրում ուտել այն, ինչ սովորական մահկանացուներն ուտում են 1 ամսվա ընթացքում, ինչպես ասում են, խոզի բուտն ի փառս հայ ժողովրդի և ի կործանում նրա թշնամիների։ Ու եթե աշխարհը մի քիչ խիղճ ունենար, օլիմպիական խաղերում կընդգրկվեր զուտ հայկական սպորտաձև, իսկ մենք էլ կհպարտանայինք, թե ինչպես են պոկում, հրում և խժռում վարժություններում հանդես գալիս խոզի բդի մեր հավաքականի տղաները։ Այո, եթե խաները, սուլթանները, քոչվորները չեն կարողացել կոտրել մեր ժողովրդի կամքը, ապա կալորիակաունցան և խոլեստերինի վերաբերյալ ինչ-որ հիմար խոսակցությունները պարզապես անզոր են։ Ահա այսպես, հավաքական ուժի անպարտելիության գիտակցմամբ հայ ժողովուրդը պատրաստվում է առաջիկա ընտրությունը։ Դե եթե մի քանիսն առաջադրվում են, ուրեմն նրանցից հետ մնացողներ չպետք է լինեն։ Բայց ով զարմանք, օրենքի ինչ որ հիմար դրույթ փորձում է խոչընդոտել հավաքական ուժին և պահանջում է, որ բոլորը առանձին-առանձին ընտրագրավ մոծեն, ինչպիսի ապազգային մոտեցում։ Փոխարենը ազգի կեսն առաջադրվի ու մյուս կեսը խոպանից գա ու ընտրի նրանց, ինչ որ հանձնաժողով ինչ որ թղթեր է պահանջում, գոնե ընտրագրավ ստանալու վարկեր կամ էլ պետական ինչ որ ծրագրեր լինեին։ Ասենք, եթե 3-ից ավել երեխա ունես, յուրաքանչյուր երեխայի հետ ընտրագրավը մի 10% զեղչվում է։ Կամ եթե դեկտեմբերի 39-ին է կատարվում մուծումը, ապա գործում են նախատոնական մինչև 40%-անոց զեղչեր։ Այդ դեպքում կվերականգնվեր հայ ժողովրդի հավաքական ուժը, իսկ ընտրություններին լեյտենանտ Շմիտի զավակների նման երկիրը կլցվեր նախագահի թեկնածուներով։ Գևոր Կեմինտերյան, Սուրենկյան։